Բարև ձեզ հարգելի բարեկամներ, շատ կարևոր նախագիծ է կոչ եմ անում կողմ քվեարկել ու այստեղ մի լրացում եմ ուզում անել, որ իմ կարծիքով էական է։ Երբ խոսում ենք զորակոչվածների եւ կամավորների մասին, այստեղ իրավական առումով որոշակի տարընթերցում կարող է առաջանալ։ Տեսեք, մարդիկ կան, որոնք իրենք գնում են զին կոմիսարիատ, գրանցվում են եւ հետո եթե պետք է նրանց ուղարկում են ինչ որտեղ, մարդիկ էլ կան, որոնց զին կոմիսարիատն է կանչում։ Ուզեմ ասեմ, երկու դեպքում էլ, եթե այդ մարդիկ համարվում են պահեստազորի ռեզերվ, իրենք համարվում են որպես զին ծառայող ու վարձատրվում են, այսինքն կամավորականների մասը վերաբերում է այն մարդկանց, որոնք զինվորական հաշվառման մեջ չեն, իրենց թիվը համեմատաբար ավելի փոքր է, այսինքն և ծանոթագիր ստացածները և չստացածները, որոնք գնում են զին կոմիսարիատների միջոցով և մի անգամ էլ սակրկնենք և համարվում են պահեստազորի անդամ, իրենք վարձատրվելու են, վարձատրման չափերը արդեն ավելի մանրամասնում հետաքրքիր է կարող է իմանալ։ Եվ առիթից օգտվելով նաև ուզում եմ մեր նախորդ քննարկմանը անդրադառնալ ու ընդհանրապես այս օրերի ընթացքում տեղեկատվական բնույթի որոշ հրապարակումների։ Մի քանի անգամ հայտարարվել է, որ եթե մեր հայրենակիցները ցանկանում են օգնություն տրամադրել, ապա ամենաճիշտ տարբերակը փոխանցում կատարելն է Հայաստան համահայկական հիմնադրամին կամ հայտարարված այլ աղբյուրներին։ Այդ մասին պաշտպանության նախարարությունն էլ հայտարարեց, այդ մասին գրեթե բոլորը հայտարարում են։ Հասկանալի է, որ անգամ այս կոչերից հետո կան մարդիկ, ովքեր անկեղծորեն ցանկանում են նյութական որոշակի օգնություն ցուցաբերել, բայց եթե կլինեն հայտարարություններ, որ բանակին պետք են այսինչ բաները, ինչ որ առանձին անձանց կողմից, ուրեմն այդ հայտարարությունները ընդհանրապես պետք է գլխանց անտասել, բանակին ինչ պետք է, պետությունը այդ բանակի կարիքները հոգում է, ու այդ են հարցն է, որը լուծվում է ինստիտուցիոնալ մակարդակով, որ չեմ կարծում, որ սրանից ավել փակագծերը բացելու իմաստ կա, դրա համար մեր հայրենակիցներին խնդրում եմ մի քիչ ավելի իրենց հրապարակումների մեջ զգուշ լինեն։ Շնորհակալություն։